Վալար Մարգուլիս ընկերներ, ինչպես խոստացել էին նախորդ վիդեոմ, հետագա մի քանի վիդեոներ նվիրված կլինեն սառույցի և կրակի աշխարհի կրոններին ու հավատքներին։ Սկսում ենք ամենատարածված կրոնից՝ յոթի պաշտամունքը, իմ անունն Արտավազդ է, գնացինք։ Յոթի պաշտամունքը Վեստերոսի օրինական կրոնն է համարվում, նա ամենատարածվածն է կրոնների մեջ և Վեստերոսը եկել ու տարածվել անդալների կողմից ավելի քան 1000 տարի առաջ։ Միայն հյուսիսում և երկաթե կղզիներում են գործում ավելի հին աստվածները։ Այս կրոնը առաջացել է Էսոսում, այն տարածքում, որը կոչվում է Անդալոսի լեռներ։ Այս տարածքը համարվում է անդալների ծննդավայրը, չնայած նրանք ավելի ուշ են եկել այստեղ ու վտարել տեղի բնակիչներին։ Այս կրոնի հետևորդների խոսքերով 7 աստվածները բացել են իրենց դեմքը հենց անդալներին։ 7 կողմանի աստղ կոչվող գրքում, որը համարվում է այս կրոնի աստվածաշունչը, ասվում է, որ մի մահկանացու Հուգոր անունով օրնվել է աստվածների կողմից։ Նրան նվիրաբերվել է թագ, որի վրա երկնքից իջեցված աստղեր էին ու գեղեցկուհի կին, ով աշխարհ բերեց 44 երեխա։ Վալիրիացիների հարձակումից հետո անդալները ստիպված եղան ճեղքել նեղծով ու տեղ գտնել Վեստերոսում, իրենց հետ բերելով իրենց կրոնը։ Արենի պուրակը նրանք համարում էին այն սուրբ վայրը, որի մասին ասել էին աստվածները։ Հին աստվածների նկատմամբ նրանց ատելությունը միջոց դարձավ քանդելու և կործանելու նրանց բոլոր տաճարները, սակայն հյուսիսը չհանձնվեց ու պահպանեց իր կրոնը։ Էյգոնի գրավումը չսասանեց 7-ի պաշտամունքը Վեստերոսում, այդ ժամանակվա Սեպտոնը ինքը օրհնեց Էյգոնի կառավարումը, չնայած Տարգարյան տունը հետագայում որոշակիորեն սահմանափակեց եկեղեցու հնարավորությունները, զրկելով նրան զենք կրելու իրավունքից, բայց Տարգարյան տան մեջ էլ կարելի էր հանդիպել հավատացյալների, օրինակ հենց Բելոր օրհնված Տարգարյան թագավորը։ Կոպիտ ասած 7 աստվածները մեկ աստծու 7 դեմքերն են, նրանք ունեն հավասարաչափ ուժ ու գործում են փոխկապակցված։ 7-ից յուրաքանչյուրը պատասխանատու է կամ նկարագրում է մարդկային տեսակի տարբեր կողմերը։ Աստվածների հոգնակի ձևակերպումը արմատացել է դեռևս հին ժամանակներում, նույնիսկ սեպտոններ աստվածներին դիտարկում են հոգնակի թվով, և այսպես ովքեր են այդ 7-ը։ Հայր, հզորության, արդարության խորհրդանիշն է, նա պատկերվում է միջին հասակի մորուքով տղամարդու կերպարում, երբեմն նա կրում է թանկարժեք թագ։ Ասպետի կոչում տալիս ասում են հոր անունով եղիր արդար, հայրը նաև մահացածների դատավորն է մյուս աշխարում, նրան կոչում են նաև ահեղ դատավոր։ Մահացածների դեպքում ասում են թող հայրը արդար դատի նրան, համարվում է, որ հենց հայրն է ներկա գտնվում դատական մենամարտերին ու որոշում, թե որ կողմն է հաղթելու։ Մայրը գթասրտության, բարության և խնամքի խորհրդանիշն է, նա հենց մայրությունն է ու պտղաբերությունը, նրան պատկերում են գեղեցիկ ժպտացող միջին տարիքի կնոջ տեսքով։ Մոր աղոթում են հիմնականում հղի կամ երեխաների տեր մայրերը, խնդրելով նրան պահպանել իրենց զավակներին։ Վտանգի դեպքում մարդիկ աղոթում են մորը ու խաղաղություն են խնդրում նրանից։ Մայրը ոչ միայն պահպանում է թույլերին, այլ հանգստացնում է ուժեղների զայրույթը։ Դարբինը աշխատասիրության, առողջության ու մասնագիտությունների խորհրդանիշն է, նրան պատկերում են հաղթանդամ տղամարդու տեսքով, ում ձեռքին դարբնի մուրճն է։ Դարբնին աղոթելուց հիմնականում ուժ են խնդրում նրանից, ասում են նաև, որ դարբինը սարքում է ամեն ինչ, ինչ կոտրված է, դա վերաբերվում է նաև մարդկանց առողջությանը։ Նավաստիները նույնպես աղոթում են դարբնին, քանզի հենց նա է պահպանում նավերը։ Աստվածավաղ թագավոր Բելոր Տարգարյանը, ով կառավարել է Էյգոնի գրավումից հետո 161-ից 171 թվականները, գլխավոր Սեպտոն նշանակեց մի հասարակ դարբնի, ով անգամ գրել ու կարդալ չգիտեր, թե իբր նրա մեջ տեսավ դարբնի մարմնացումը։ Կույսը ներկայանում է որպես երիտասարդ աղջիկ, շատ դեպքերում ձեռքերը բաց, կարծես նա սպասում է գրկախառնումի։ Նա գեղեցկության ու անմեղության խորհրդանիշն է, նրան են աղոթում սիրահարված զույգերը ու ընդհանրապես երիտասարդները։ Հենց նա է մահկանացուներին տալիս սեր կոչվածը, շատ գեղեցիկ կանանց մասին ասում են, կարծես կույսն է իջել երկնքից։ Ռազմիկը հավատարմության, համարձակության, կայունության, ինքնավստահության և ուրիշներին պաշտպանելու կամքի խորհրդանիշն է։ Ռազմիկին պատկերում են սուրը ձեռքին, քանզի նա ավելի շատ զինվորների աստվածն է։ Մեռած ասպետների համար մոմ վառելուց հիմնականում դիմում են հենց այս աստծոն։ Շատ ասպետներ ընդունում են միայն այս աստծուն, մնացածին ուշադրություն չդարձնելով։ Այդ ասպետներից էր Ջեյմի Լանիստերը և Դավոս Սիվերտի խոսքերով նաև Ռոլանդ Սթորմը։ Սեպտոն Մերիբալդի խոսքերով չկա մի տղա, ով չի ընդունում ռազմիկին, նրա օրնությունն են խնդրում բոլոր զինվորները իրենց զենքերի համար նույնիսկ ու հաջողություն աղաչում կռվում։ Ծերունին խորհրդանշում է իմաստությունը, նրան պատկերում են որպես ծերքին կնճռոտած դեմքով ու հենց իմաստություն և ճանապարհ են խնդրում նրան աղոթելուց։ Այն մարդը, ով չգիտի ինչ պետք է անի, նա խնդրում է ծերունուց լուսավորել իր ճանապարհը, ինչպես ասվում է 7 կողմանի աստղ գրքում, հենց ծերունին Հուգորին ասեց, որ կծնվի 44 երեխա։
Եվ վերջապես 7 աստվածներից ամենաառեղծվածը ինը, անհայտը, ով մահվան խորհրդանիշն է։ Չնայած որ նա Աստծո 7 դեմքերից մեկն է, նրան ոչ մեկ չի սիրում ու աշխատում է չբարձրաձայնել նրա անունը։ Համարվում է, որ անհայտը ուղեկցում է մահացածների հոգիները մյուս աշխարհ, անհայտը ոչ տղամարդ է, ոչ կին, այլ երկուսը միասին։ Հավերժ վտարված է եւ հեռվից եկած ավելի շատ եւ ավելի քիչ, քան մարդ։ Հաճախ նրան պատկերում է որպես կիսամարդ եւ կիսակենթանի։ Այդպիսի տեսք ունի նա դրակոնի քար եւ կարմիր ամրոցներում, ասվում է, որ անհայտը կառավարում է 7 դժողքները եւ տերն է դրանց։ Նրա համար մոմ չեն վառում ու չեն աղոթում նրան։ Չնայած որ 7-ի դավանանքը բավականին ընդհանուր գծեր ունի քրիստոնեության հետ, բայց մեղքերի մեջ չկա սկզբնամեղք հասկացողությունը։ Այսինքն, եթե մենք պատասխան ենք տալիս Ադամի գործած մեղքի համար, ապա 7-ի դավանանքի դեպքում բոլորը պատասխանատու են միայն ու միայն իրենց մեղքերի համար։ Խափել թագավորին, սպանել նրան համարվում են մեծ մեղքեր, բայց առավել մեծ է ազգականներին սպանելու մեղքը։ Թագավորական ապաստարանի պատերազմն ու սովը համարվում էր պատիժ աստվածների կողմից լանի ստրտան գործած մեղքի համար։ Գոռոզությունը, լկտիությունը, առնախառնումը նույնպես համարվում են մեծ մեղք։ Ապաշխարելու համար առաջին հերթին մեղսագործը պետք է ընդունի իր մեղքը ու մաքրության ճանապարհ անցնի, եթե այդ մեղքը մեծ է։ Փոքր մեղքերը մարդիկ պատմում են քահանաներին, որոնք էլ օրհնում են նրանց։ Քահանաները սովորեցնում են մեզ, որ հայրը դատում է բոլորին մահից հետո, այն մեղսագործներն, ովքեր չեն ընդունում իրենց մեղքերը, հայտնվում են դժողքի ամենաներքևի շրջանում։ Դժողքը ասոցացվում է վառվող ու մութ տարածքի հետ։ Հին հեքիաթների պնդմամբ դրակոնի քար ամրոցը կառուցված է դժողքի քարերով, դրա համար նրա պատերը միշտ տաք են։ Պետք է հիշել, որ դժողքը պատկանում է անհայտին, բայց նա չարի խորհրդանիշը չէ, այլ մահվան, այսինքն նրա էկվիվալենտը ամենևին սատանան չէ։ Դժողքի 7-րդ շրջանում կարելի է հանդիպել կոտոշավոր դևերի, որոնց կարելի է կախարդանքի միջոցով կանչել նաև աշխարհ։ Առավել քիչ ինֆորմացիա կա դրախտի 7 շրջանների մասին։ Բրիանատարտի խոսքերով, որոնք ասվեցին Կեյցիլին Ստարկին, նրա որդիները երկնքում են հավերժական ընթրիքի մեջ։ 7-ի հետևորդներին կոչում են սեպտոններ, եթե տղամարդ են, և սեպտաներ, եթե կին են։ Գոյություն ունեն նաև Սուրբ Մարտիկների երկուղություն, Սուր և Աստղ, կամ ռազմիկի որդիներ և արդար աղքատներ։ Դրանցից առաջինները, ռազմիկի որդիները, ապստամբություն բարձրացրեցին Տարգարյեն տան դեմ անմիջապես Էյգոն Տարգարյենի մահից հետո։ Այդ ապստամբությունը տևեց մոտավորապես 7 տարի ու ճնշվեց Էյգոնի որդի Մեեգոր Տարգարյենի կողմից։ Դրանից հետո եկեղեցին զրկվեց զենք կրելու իրավունքից։ Այդ իրավունքը հետագայում վերականգնեց Սերսեա Լանիստերը ու ինքն էլ դարձավ դրա զոհը։ Սառույցի և կրակի աշխարհի ամենատարածված կրոնի պատմությունը այսքանն էր։ Վիդեոն ստեղծվել է հատուկ Գայրի խաղը սերիալի հայ երկրպագուների Facebook-յան էջի համար, հղումը նկարագրության մեջ։ Լայքեք վիդեոն և բաժանորդագրվեք ալիքին, ձեզ հետ կինոմաններ, իսկ մենք հաստատ հանդիպելու ենք։